Turbo Drive. Turbo Drive. Armenian Car Colors ավտոմեքենաների խանութը ներկայացնում է վարպետների համար նախատեսված գործիքների line տեսականի եւ ավտոմեքենայի մետաղը վերանորոգելու համար ամեն ինչ։ Այստեղ են վաճառվում անգլիական հարահայտ Devil Bees ֆիրմայի ավտոմեքենա ներկելու սարքերը։ Devil Bees, բարձր որակ, անփոխարինելի գործիք։ Armenian Car Colors, Հասեր Շահումյան 4-րդ փողոց, առաջին շենք։ Հեռախոս 091 54 33 03։ Խանութի տեսականուն ծանոթացեք կայքերի միջոցով։ Բարև ձեզ, եթերում Turbo Drive նախագիծն է։ Առաջիկա 30 րոպեների ընթացքում միասին ենք լինելու 21 TV-ի եթերում։ Ձեր ուշադրությանն եմ ներկայացնելու միջազգային լուրեր ավտոաշխարից, այնուհետև այցելելու ենք ավտոտեղ սպասարկման կենտրոն, որտեղ կխոսենք մասնագետի հետ, եւ իհարկե վերջում ներկայացնելու եմ ավտոմեքենա։ Նախագծի գործընկերն է Armenian Car Colors խանութ սրահը, որտեղ վաճառվում են տարատեսակ գործիքներ, պարագաներ եւ ներկանյութեր ավտոմեքենայի մետաղը վերանորոգող վարպետների համար։ Armenian Car Colors խանութ սրահը ներկայացնում է իտալական օրիգինալ PPG լաքերի MS, HS եւ UHS տեսականին։ Armenian Car Colors խանութ սրահի տեսականում կարող եք ծանոթանալ կայքերի միջոցով։ Հասցե Շահումյան 4-րդ փողոց, առաջին շենք, հեռախոս 091 54 33 03։ Ամերիկյան Jeep ավտոարտադրողը նախատեսում է շուտով Դեյթրոյթի ավտոսրահում ներկայացնել նորացված Gladiator pick-up-ը։ Ըստ տվյալների, մեքենան կստանա ռադիատորի սև ճաղավանդակ, փոփոխված շրջադարձային ազդանշաններ, թարմացված բամպերներ եւ լույսեր։ Հնարավոր է, որ հայտնվեն նոր ալյումինե անվահեծեր։ Սրահում կտեղադրվի դիմացի այլ վահանակ։ Տեխնիկական փոփոխությունների, ինչպես նաեւ այն շարժիչների մասին, որոնք համալրվելու են նորացված Jeep Gladiator-ում, տեղեկություններ չկան։ Հայտնի է միայն, որ մոդելը կկորցնի դիզելային էներգաբլոկը, մոդելը եվրոպական շուկայում չի առաջարկվելու։ ԱՄՆ Օհայո գետի հովիտը շուտով կարտադրի նորագույն էլեկտրական ինքնաթիռներ, որոնք թռիչք եւ վայրեջք են կատարում ուղահայաց։ Երբ խոսում եք օթային տաքսիների մասին, սա ապագան է, Associated Press-ին ասել է նա անգապետը։ Ամբողջ աշխարհում էլեկտրական ուղահայաց, թռիչք, վայրեջք կամ e-VTOL ինքնաթիռները նորաձևության մեջ են մտնում, թեև աղմուկի մակարդակի եւ լիցքավորման պահանջների հետ կապված հարցերը դեռևս մնում են։ Այնուամենայնիվ, մշակողները ասում են, որ մոտենում է այն օրը, երբ ինքնաթիռները կդառնան լայնորեն տարածված այլընտրանք անհատներին կամ փոքր խմբերին տանիքներից եւ ավտոտնակներից դեպի իրենց ուղություններ տեղափոխելու համար, խուսափելով ստորև գտնվող խցանված մայրուղիներից։ Դեթրոյթի միջազգային օդանավակայանի 57 տարածքի վրա իր առաջին լայնածավալ արտադրական հաստատությունը տեղակայելու Ջոբիի որոշումը 2 տասնամյակի աշխատանքի գագաթնակետն է։ Կարևոր է նշել, որ հաստատությունը գտնվում է Wright-Patterson ռազմաօդային բազայի եւ ԱՄՆ ռազմաօդային ուժերի հետազոտական լաբորատորիաների կենտրոնակայանի մոտ։ Սաուդյան Արաբիան բանակցություններ է վարում էլեկտրոմոբիլներ արտադրող ամերիկյան Tesla-ի հետ թակավորությունում արտադրական ձեռնարկություն հիմնելու շուրջ։ Սաուդյան Արաբիան ձգտում է Tesla-ից ստանալ որոշակի քանակությամբ մետաղներ եւ հանքանյութեր գնելու իրավունք, որոնք ընկերությանը անհրաժեշտ են էլեկտրոմոբիլների արտադրության համար։ Առաջարկներից մեկը, որը քննարկում է թակավորությունը, ներառում է Հումքի առևտրի հսկա ընկերությանը ֆինանսավորում տրամադրել Կոնգոյում կոբալտի եւ պղնձի արդյունահանման չաշխատող նախագծի համար, որը կարող է օգնել ապահովել Tesla-ի պոտենցիալ գործարանը։ Turbo Drive նախագիծն է շարունակվում 21 TV-ի եթերում, սիրելի հեռուստադիտողներ, հիմա գնում ենք մասնագետի մոտ, այսօր խոսելու ենք ավտոմեքենայի մետաղի վերանորոգման մասին։ Շարունակվում է Turbo Drive նախագիծը 21 TV-ի եթերում, սիրելի հեռուստադիտողներ, արդեն գտնվում եմ մասնագետի մոտ, այսօր խոսելու ենք մետաղի վերանորոգման մասին, նմանատիպ լուրջ վնասվածքները վերականգնելու մասին, եւ իմ զրուցակիցն է Գևորգ Սարգսյանը, բարև ձեզ։ Գևորգ, լուրջ վնասվածքների հետ եք աշխատում եք ստենդի օգնությամբ։ Այո։ Առանց ստենդի նման վնասված մեքենաները արդյոք հնարավոր է շտկել։ Հնարավոր է, բայց շատ մեծ չարչարանք է, թե հնարավոր չէ։ Հնարավոր է շտկել, առաջ մենք ստենդ չունեինք ժամանակին։ Այո, այո, այո։ Հնարավոր է, որովհետև բզդուց վարժված ենք առանց ստենդի, մենք ցերքի այո, ձերքով հարվածելով
աշխատում ենք։ Մենք մեզի շինած էին նորեն նույն ստենդին։ Այո, ինքնաշեն ստենդեր էլ կան։ Այո, մենք աշինած էինք մեր պետք եղածին պես ու ինչպես կրնանք ձգել, ինչպես դիմանում էր ծանրությանը։ Դիմանում էր, որովհետև մենք մասնակետ էինք այլևս, յանի հաստությունը, բանը, ինչը, մենք այլևս իմանում էինք, ինչ պետք է փորձարություն են հետո, իմացանք, որ ավելի հաստ պետք է ու ավելի դոգում պետք է, ավելի որ ժեշտերը կրնանք բալգիները, բաները դզել։ Այո, Գևորգ, որտեղից եք։ Ես ծնած եմ Հալև, բայց բնակած եմ Լիբանան, 35 տարի է Լիբանանն եմ, յանի հոգ մեծացած եմ։ Որքան ժամանակ է այստեղ եք։ Այստեղ եղավ 4 4.5 տարի է հայրենիքում եք։ Լիբանանում ինչով էիք զբաղվում, արդեն վարպետ էիք, երբ եկաք հայրենիք, թե էստեղ եք սովորել։ Մենք 12 տարեկանից արեստի մեջ էինք։ Փոքրուց աշխատել եք։ Նույն արեստի մեջ էինք, մինչև հիմա։ Մինչև հիմա։ Լավ, խոսենք, որովհետև Լիբանան, ես սերվիս եմ աշխատում նորից։ 18 տարի Նիսանի սերվիս եմ աշխատում։ Ստենդը ագա, ամեն ինչ ագա, դեր պերֆեկտ կյանի։ Պերֆեկտ կեղնի, այո։ Գևորգ, նմանատիպ վնասվածքների հետ եք աշխատում։ Ես գիտեմ, որ ստենդի օգնությամբ շղթան կապելով, ձգելով հնարավոր է շտկել միայն այն հատվածները, որոնք հանդիսանում են մեքենայի հիմնական դետալ։ Հիմնական դերը, այո։ Եթե վնասված է այս հատվածը եւ վնասված է դուռը պիտի հանեք, առանձին հարվածելով շտկեք։ Այո։ Եվ բոլոր տեսակի շտկումներ կատարում եք։ Այո։ Բոլոր տեսակի կատարում ենք շտկումներ։ Դզելու ինչ կան է ստենդի վրա կամ մոտուրից, ամենը դզում ենք ու հավաքում ենք, հանցնում ենք ամեն թռներ, գրիլոն, կապոտնիկը, ամեն ինչ հավաքում ենք, ֆարերը, դրիվ, ամեն ավտոն կհավաքենք, զազորները գնայինք։ Ուզում էի հարցնել, այո, լինում են որ շեղված… Զազորները ամեն ինչը նորմալ կանենք։ Հիմա ասի կա նույնպես ցույց տամ ձեզ։ Այո։ Ասի դզեր ենք եւ զազորները գդանգնեցնենք, որ ինքը առաջինը կդզենք ժեշտը, դևերը կպերենք, ամեն ստոյգի են բաներ, ամեն ինչ դևերը կպերենք եւ ցույց տամ ձեզի ամեն զազորները պետք է գանգնի, չգդրենես առաջ։ Սրանք ամենը պետք է փոխվի, չգդրենես առաջ, զազորները պետք է գանգնի։ Այո։ Զազորները ամեն լրիվ, մեկա ցույց տամ։ Տանտիր։ Ամեն զազորները լրիվ դևերը պետք է գան։ Այո։ Ամեն զազորները դևերը բերած են լրիվ։ Հրաշալի։ Մենք սկսենք մեջի հատվածները դզելու։ Ոս հանած ենք արդեն։ Ասկ գդորը հանած ենք, որ մեջի խփվածները պետք է դզվի աս։ Այո։ Որովհետև չենք հասնում մեջի հատվածքին, պետք է դուրսին ելի առաջկից մի չափսերով ամեն դեղերը պետք է գանքնի։ Այո։ Վերջը գդրենք, մեջինները դզենք։ Հավաքենք, որովհետև ջզմած դեղերը, աստենները շատ խոր են։ Պաստորեն, այդ ներսի հատվածները կարևոր են։ Շատ բինդ է եւ խոր են։ Եվ կարևոր են, պետք է անպայման շտկվի։ Կապչունի որ չի երևում։ Հա, կապչունի որ չի երևում, մենք մեջերն ենք դզենք, որ ամենաս մեջի գդորները ամենը դզվի։ Գավորները չեն երևում։ Այո։ Փակում են ու չէ, մենք ամեն ինչը կդզենք, ամեն ինչը հայտնի արդեն, աստենները կդզենք, որ մեջները պետք է դզվին, բիձկենք իրեն, որ ստենդի բանով ձգենք։ Շղթան ամրացնելու ենք ու քաշենք։ Ամրացնելու ենք, այո։ Զամոտը ամրացնելու ենք, որ մեջի հատվածն ամենը դզվի։ Այս մեքենան աջ կողմի հետևի մասն է վնասվել միայն, թե հակառակ կողմն էլ է վնասված։ Ինքը աջ կողմից վնասվել է։ Այս հատվածն է վնասված։ Վնասվել է, այո։ Ամենը ձգեցին դիրեն։ Ահա։ Հետևի մասը եւ մեջտեղի հատվածը վնասած։
Գևորգ, որ դեպքերում եք փոխում որևէ հատված։ Երբ հնարավոր չէ վերանորոգել։ Կամ շատ չարչարանք է պահանջվում։ Ինչ կան դզես, նի մեջի հատվածներում չես կարա հասնել։ Այո։ Երկու երեք շերտ է։ Ահա։ Չի կարա հասնել։ Փոխվելու է, որովհետև նայ 1, 2, 3, 4, քանի շերտ են։ Գդորները ցույց տամ գդորները։ Արդեն պատկերացրեցի, որ շատ են եւ դժվար է։ Գա, բերեմ մեկ հատ կնայ։ Բերեք, եթե ուզում եք։ Սրա մեջը հասնելու նայ։ Մի գդոր։ Երկու գդոր։ Երեք գդոր։ Սավի հասնելու համար հանած ենք։ Փաստորեն այսքան շատ դետալներ կան վնասված ներսում գտնվող։ Այս դետալները հանած ենք, որ այս մեջի ներսի գդորին հասնենք, դետալին հասնենք, որ ձգենք իրեն։ Գևոր, խոսենք մետաղների մասին, որ մետաղի հետ է ավելի հեշտ աշխատելը, ինչ որ մեքենաների հետ է ավելի հեշտ աշխատել։ Ավելի հին արտադրության, նոր արտադրության։ Հինը ավելի հաստոտ էր։ Այո։ Եվ մեդալ էր։ Բայց այս մեդալը բոբալտյուն ունի։ Ավելի թեթևացուցիչ են ավտոները։ Այո։ Որ հեշտ լինի, ավելի արագ լինի։ Եվ մեդալն է բոբալտ, բոբալտից բան առած են։ Համ մեդալ է, համ բոբալտ է։ Երբ նա դժվար է, առաջվան նա դժվար է, ասիա դժվար է։ Իսկ որն է ավելի ենթարկվող։ Խփելուց։ Այո։ Ջարդվումը։ Նա ինչ էս ջարդվում։ Այո։ Կարող եք ինչ որ բան անել նման դեպքում, թե արդեն վերջ այդ դետալը պետք է փոխվի։ Այս դետալը պետք է փոխվի։ Նա ցայնին է հայտնի։ Երկար չէ, բողբալի դեսակ առած եմ։ Ավելի բինդա եւ ավելի փարագ է, բայց բինդա։ Այո։ Նույն ուժը փանգանի առաջվանը եւ ասիկը։ Առաջվանը գարայն դզե ավելի, يعني տակածներ բանել։ Բայց հիմակվաները չի լինի տակածնես։ Որը բոբաթյունը ջարդվում է։ Ահա։ Չես կարա։ Ադոն համար փոխվելու է։ Ալյումինի հետ աշխատում եք։ Ինչ կասեք կարա։ Ալյումինի հետ աշխատում ենք, բայց բան դեսակները շատ խորը չենք բանում։ Աշխատում ենք, բայց ալյումինը նույնպես կոտրվում է։ Գդորվում է, նույնպես գդորվում է։ Գարանք, يعني գանենք, որ գդզենք, որ բայց շատ խփազանան չենք բանանել։ يعني մեզի մեր հնարավորության պայմաններով աշխատենք։ Լավ, նմանատիպ վնասված մեքենան արդյոք հնարավոր է բերել գործարանային վիճակի։ Այդի մեր չանքը մենք գործարանային ավելի աշխատում ենք։ Որ դեպքերում հնարավոր չէ։ Կան տենց դեպքեր, որ հնարավոր չէ շտկել, կամ կան տենց հատվածներ, որ ցանկալի չէ ճիշտ չէ շտկել։ Ժամանակը կարևոր է։ Հիմա աս թարուն այո։ Ժամանակը շատ ամենաթանկարժեք ռեսուրսն է։ Շատ արժեքավոր է։ Ժամանակը պետք է։ Այո։ Առաջվա ժամանակները չի մնաց, արդեն ամիսներով աշխատեինք ավտոներում վրան։ Մի ավտո, մի ամիս ավելի է գերտար, մի քանի ամիս, 4-5 ամիս գերտար ավտոն դզելը։ Ո՞տե բան փորձ ուզեր, ասիկա։ Ոսկերի չի։ Մարիակրկիտ աշխատանք է, այո։ Ժամանակ ուզի է, բան ուզեր, ամեն ինչ դետալները անմեգը դեղը գերես, չափսերը, ինչ ասեմ, ամեն շատ Երևանի քորձ է եղա մեզինը։ Պահվելի քորձ չէ։ Այո։ Որը մոտորիստ կամ էլեկտրիկը քեզի գասե որ աս գդորն է կամ փոխվելի է, դզելի բան չունեն աչքը։ Մեզին ամենը աչքով երևում է։ Ասիկա ասանգին է, ասի ասանգին է, այ քիցայնպես ամեկ քորձին վրան միդոկտես, շատ միդոկտես որ ստացվի այդ գազորները, մազորները ամենը կարևոր է։ Երբ վնասվում է մեքենայի վերևը, հա, տանիքը, հա, այսպես ասեմ, շրջվել է կամ ինչ որ կերպ վնասվել է, դա հնարավոր է շտկել, ճիշտ է շտկելը, եթե խորը վնասված է։ Արդեն գիշտ կեսկոր, ճիշտ բանը չի գա, արդեն գիշտ կեսկոր։ Այո։ Գիշտ կեսկոր, ճիշտ
Որևէ նասված, լավ ծրված, փոփելի կենե, يعني ճապճած է։ Բիթ փոփինե։ Գնայս ամենա հարմար դերին կամ միան ժեշտը գփոխես, դագի ամեն փաները գտեսես աս պատվաստները պետք է դզվի։ Այո։ Միան ժեշտն է, ժեշտը միան դանիքին ժեշտը գարած փոխի։ Բայց եթե հնարավոր չէ շատ Եվան մի գդոր չենք կարա գդրել ասեմ եթե բանիկինը պետք է աստիճանի վես լինի միա դ վերևից ահա մեկ ադ վարևից շերտերի նման այո շերտերի նման ասենք ահա եթե ասենք գդրեցին արդեն գանեն գոլ ավելի շուտ է ավելի արագ է ավելի ահա բայց չի լինի մենք ադան կոր չենք աշխատում որովհետև պատասխանություն ունիս ու իհարկե Մարդ մեջը մարդ կը չենք կար ադան կորձեր աշխարհի։ Գևորգ բոլորս էլ գիտենք որ շուկայում տարատեսակ դետալներ են առկա, հա, նաև ոչ օրիգինալ, ասենք դուռ է կամ մեկ այլ հատված է։ Արդյոք հնարավոր է ոչ օրիգինալ հատվածը իդեալական տեղավորել, նստեցնել, ուզում եմ ասել կներեք սիրելի հեռուստադիտողներ։ Արդեն աս։ Թե ինչ որ արանքներ մնում են։ Ես գրծածից չափ անում եմ այդ կորձը, որ արանքներ չմնա, ման չմնա, իդեալական է։ Եվ բայց դեֆո, يعني գարկեր գա։ Ահա։ Առաջին գարկը գա, երկրորդ գարկը, երրորդ գարկը գա, բաներուն, գրիլոները գա, բաները գա, բերենգոր։ Ոչ օրիգինալները, այսինքն լինում են լավ եւ վատ։ Ճիշտ հասկացա։ Հա, լավ եւ վատերը գան։ Հա։ Երեք չափի բան ունեն։ Ահա։ Ամենա վատը գերենոր, գավորները չի նստում դեր։ Հաճախորդները վերում են այն, ինչը մաչելի է։ Այս չի գա մաչելի, ամենա էժանը գերենոր։ Հնարավոր է ուղակի դուք եք շատ չարչարվում, ճիշտ հասկացա։ Չարչարվում, չարչարվում են։ Բայց ես գրծածից չափ, ես վարժվեր եմ, ես սերվիս եմ աշխատում, ամենա օրիգինալ պետք է լինի, ադորաման ասացի իրեն օրիգինալ գերես։ Լավ քան տված է ավտոին օրիգինալը գերեզ։ Օրիգինալը քանդում եք, փոխում եք միանգամից եւ միանգամից։ Այո։ Ամենը օրիգինալ գերեզ։ Թռները, գրիլոն, ամեն ինչ օրիգինալ գերեզ։ Լավ, իսկ եթե որակը համեմատենք, գինը պարզ է, որ այնինչը ոչ օրիգինալ է, դուռ կամ մեկ այլ հատված անհամեմատ մատչելի է։ Եթե որակը համեմատենք, մետաղի որակը օրիգինալ օրիգինալ է, դրան եւ ոչ օրիգինալ։ Ոչ դեղը գնստի որ ոչ Շուշակը դերևին ստիգոր, ոչ զամուկը դերևին ստիգոր։ Ամեն հատված չարչարում է վարպետին։ Մեկ հատ զամուկը դնես։ Իսկ որակը, մետաղի որակը, եթե այդ փոխված դուռը շատ բան է։ Թույլը, շատ։ Թույլը։ Ամեն կողմից չարչարի արի, միան մոդե բանի վես վերած են։ Շատ չարչարի։ Շատ կողքնիկը վրա միջով դերը բերես արդեն։ Լավ, հիմա ինչ ենք անում։ Հիմա ինչ պետք է անեք։ Հիմա ես աս հատվածը քանդերենք ամենահոսը։ Այո։ Բիծկեն։ Կարող ենք դա հիմա ցույց տալ մեր հեռուստատեսողներին։ Հա, ցույց տալ մեկ հատ առաջինը ձգեմ աս մի գնոր։ Այս ստենդը ինչ ծանրության համար է նախատեսված, առավելագույն ծանրությունը, որ հնարավոր է։ Հիմա ինքը ավելագույնը արդեն տրված է, ասի 10 տոննոց է։ 10 տոննա։ 10 տոննա։ Ամենածանր մեքենան։ Դրանք ավելի 20 տոննա անել, ասի։ Գտիմանա։ Գտիմանա, ես սիստեմ ունեմ։ Գարամ ավելի զորացնել, ասի։ Որևէ աստեից դանգրատ կծնենք։ Այո։ Ավելի բինտ կնա, 10-20 մմ։ Ամենք ավտոն դեսակը ձրություն ունի։ Այո։ Մեկը մույսին չի համարվում։
Նույն խփածն է գասես, բայց ուրիշ ձուրտյան դևեր գա։ Ահա։ Չես կարա նորություն գա, ամեն ավտոյի նորություն ունես։ Չես կարա միան ասկդորը սովորեցի, ասկդորը անեմ։ Ահա, հասկացա։ Որտեվ ամեն ավտոյի դարբեր է։ Համ մարմինով դա աշխատես, համ գլխով դա աշխատես, համ ուժով դա աշխատես, համ ինչով դա աշխատես։ Հասկանալի է։ Ամեն գումից դա աշխատես, չես կարա։ Աս ավտոն ասանին է, նույն խփվածն է, նույն բանն է, չէ։ Ամեն գը դարբեր է։ Ամեն ավտոն դարբեր է։ Yani ավտոին դեսագեն չեմ ասել, որ կորձը դարբեր է, ամեն ավտոին ուրիշ կորձ է։ Գևորգ, մեքենայի մետաղը շտկելու վարպետ դառնալու համար ինչն է կարևոր ֆիզիկական ուժը, սուրաճքը, գիտելիքները, հա, այսօր միշտ առաջինը բիծիրես, ասկորզը բիծիրես։ Ճիշտ պատասխան, լավ պատասխան, իհարկե։ Կորզը բիծիրես, որ ամեն ինչը գարաս անել։ Եթե չսիրեցին կորզը, չես կարա պանգնել, ոչ ուժը պանգնել, ոչ խելքը, միա խելքը չի պավել։ Ուժն պետք է, խելքն պետք է, աչքերն պետք է, ամեն ինչն պետք է, որ գարանաս համը լման անեն։ Հասկացա։ Միան ուժը գան է, ձգեցի, չես կարա մտածի, բիտ մտածես, ուր դեից բիտ ձգես։ Այո։ Կամ բիտ նայես, ուր դեից աչքով բիտ նայես, բաներ, ամեն ինչը, չափսերը, ամեն ինչը, ամեն կողմից պետք է, առողջությունը պետք է, որ գրնաս։ Այո։ Ինչ ենք անում։ Ամրացրեցիք։ Ամրացրեցինք։ Հիմա կապելու ենք ձգենք շղթայով։ Ձգելու ենք մի քիչ աս մեջի հատվածը։ Ձգենք։ Սրա մեջի հատվածը։ Ոտնակը սեղմում եք և շղթան սկսում է շարժվել, ձգվել։ Ասկերեք, դրզենք մեկը ատվածքը։ Ինչ արեցինք, Գևորգ։ Աս մեջի հատվածը, որ տրավեցին գապված հատվածն է։ Այո։ Գծկենք կոր, ձգեցինք իրեն, դեղը բերեցինք, որ սվարգա անենք։ Որ փակելու բարակային մեջը ամեն լրացած լինի։ Չափսերը նայինք, եթե դեղը եկած են, սվարգա անենք։ Գևորգ, շնորհակալ եմ Turbo Drive-ին մասնակցելու համար։ Մերսին է, մենք աս ձեզ շնորհակալ ենք, որ մեր մոտ եկար ու նկարահաններ արեցիք ու Նախագիծը շարունակվում 21 TV-ի եթերում, սիրելի հեռուստադիտողներ, եւ այսօր ձեր ուշադրությանն եմ ներկայացնելու սև BMW, որը պատկանում է Գևորգ Գևորգյանին, ողջույն։ Տարեթիվ մոդել եւ իհարկե շարժիչի հզորություն։ 2017 թվականա, F06 կուզովնա, 600 սերիան։ Որտեղից եք ձեռք բերել, Հայաստանից թե։ Հայաստանից եմ ձեռք բերել մեքենան։ Առաջին հանդիպումը հիանալի էր, լավ էր։ Իրականում տեսակ, թե նկարով սոցցանցերից կտակ։ Չէ, նկարով տեսել էի, հետո գնացի ժիվոյի, որ տեսնեմ արդեն։ Տեսա, հավանեցի, վերցրեցի։ Ինչը, ամենից շատ ինչը դուր եկավ մեքենայի։ Տեսքը։ Տեսքը, այո։ Կոմպլեկտացիան իր։ Ինչ-որ բաներ փոփոխել եք գնելուց հետո, թե չէ։ Չէ, սենց եմ գնել, լիպերն եմ դրել տակի, ամենը մի քանի բան, այս արտաքին տեսքից։ Դուք սիրում եք մեքենայի գործարանային վիճակը, թե սիրում եք փոփոխել։ Չէ, գործարանային վիճակը սիրում եմ։ Ես նույնպես։ Գնանք վարենք ձեր մեքենան։ Գնանք։
Գնացինք։ Սև մեքենա, սև սրահով։ Այո։ Գունեղ սրահներ սիրում եք, թե չէ։ Իմ առաջվա մեքենան սպիտակ սալոն էր, ճիշտ չէի կարում հարմարվել այդ մեքենայի հետ, որ սպիտակ էր։ Պետք է խնամել, մաքրել անընդհատ։ Մաքրում էի, բայց ամեն դեպքում սև սալոն եմ սիրում, որոշեցի ծախը մենի, 92 էր, ես 92 էր, էլի տուրբոն էր, էլի վաճառեցի, հետո էսի գնեցի։ Լավ վաճառեցի։ Ոչինչ, հա։ Կան վարորդներ, ովքեր բողոքում են միշտ ասելով, որ մեքենան թանկ գնում եք, բայց միշտ հակառակը։ Չէ, ես մեքենաները ինչ գնով գնել եմ, մի բան ավելով վաճառել եմ։ Իմ մեքենան էլ կվաճառեք։ Ես հետո մեքենա գնելուս նայում եմ տեսքը տեղը լինի մեքենայի, ինքը մեր պես խոսքը չէ, որ պետք է մեքենա լինի որձ մեքենա։ Ես էլ տենց մեքենա եմ սիրում։ Լավ, Գևորգ, մեքենա գնելիս տանում եք նախապես մասնագետը ստուգի մեքենայի վիճակը, շարժիչներ, փոխանցման տուփն է, ընթացային մասը։ Ես մեքենան տարել եմ, ստուգել եմ տվել, բայց մնացած մեքենաները, որ գնել եմ, մեքենայում ունեցի 92-ը, որ գիշերվա ժամը 12-ին եմ գնա այդ մեքենան, փողը տվել եմ, վերցրել եմ, վերել եմ այդ մեքենան։ Ոչ նայել եմ տվել, ոչ մի բան։ Այդքան դուրեր եկել։ Հա։ Ամեն դեպքում ստուգել է ճիշտ է, մասնագետի մոտ տանել է ճիշտ է։ Դու էլ մեքենան, որ քշում ես, արդեն հասկանում ես այդ մեքենայի վրա գործ կա անելու, թե չկա անելու։ Մեքենայից հասկանում եք։ Ոչինչ։ Գևոր կառավելագույն արագությունը այս մեքենայով որքան է զարգացել։ Այս մեքենայով միջև 220 եմ քշել, բայց այն մյուս մեքենայով միջև 280 քշել եմ։ 280։ Դա ոչ Հայաստանում։ Հայաստանում քշել եմ։ Հենց Հայաստանում։ 80-ը բետոնում եմ քշել։ Դամը դիշերը մեկին։ Սարսափելի արագություն է։ Հա։ Այն մեքենաս եվրոպականն էր, էլի, ինքը 280-ն էր տված իրադարձել բանից։ Ու այն մեքենաս ինքը շատ բաներ էր արած, մոտավոր մի 500 դիաուժի կարգի էր։ Օ, հզոր։ Հա։ Ճիշտ ասած 4 սերիայից գնացի նայ, որ վերցնեի։ Նայեցիմ ու հետո գնացի մեսի նայեցիմ, հասկացա, որ չէ, էսի պետք է վերցնեմ։ Առաջիկայում պատրաստվում եք վաճառել։ Ճիշտ ասած, ես 2 ամիսա, 3 ամիսա որ դնելու եմ։ Ահա, բայց շնորհակալություն, բայց մի տարի տարուկես հետո ես վաճառում եմ։ Ամենահեռու տեղ այս մեքենայով ուր եք գնացել։ Սրանով չեմ գնացել։ Մեն Երևանում։ Քաղաքի մեջ, Երևանում եմ, հեռու տեղ չեմ գնացել։ Գևորգ, այս մեքենայի բոլոր ֆունկցիաները, բոլոր հնարավորությունները ծանոթ են, օգտագործում եք թե ոչ։ Ոչ բոլորը, բայց հիմնականը արդեն ծանոթ են։ Այս բաներ կա, որ հենց չեմ օգտագործել։ Օրինապահվարդ եք, Գևորգ, խախտումներ շատ եք անում, թե չէ։ Լինում է, որ անում ենք։ Հիմնական արագաչափերի տակ, արագաչափեր նախտում ենք հետը։ Նկարվելով երթևեք ու մեկ։ Այնի մեքենայով շատ-շատ էի նկարվում, սրանով լտեն չէ։ Գևորգ, շնորհակալ եմ Turbo Drive-ին մասնակցելու համար։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Turbo Drive նախագիծն է 21 TV-ի եթերում, սիրելի հեռուստադիտողներ, եւ հիմա արդեն գնում եք դեպի Տաղավար։ Turbo Drive նախագիծը դիտեք նաեւ 21 TV-ի YouTube-յան պաշտոնական էջում։ Նախագծի գործընկերն է Armenian Car Colors խանութ-սրահը, որտեղ վաճառվում են տարատեսակ գործիքներ, պարագաներ եւ ներկանյութեր ավտոմեքենայի մետաղը վերանորոգող վարպետների համար։ Armenian Car Colors խանութ-սրահը ներկայացնում է իտալական օրիգինալ PPG լաքերի MS HS եւ UHS տեսականին։ Armenian Car Colors խանութ-սրահի տեսականում կարող եք ծանոթանալ կայքերի միջոցով։ Հասցեր Շաումյան 4-րդ փողոց առաջին շենք, հեռախոս 091 54 33 03։ Turbo Drive նախագիծը մոտեցավ իր ավարտին։ Երթևեկեք անփորձանք։ Կհանդիպենք։
Armenian Car Colors ավտոմեքենաների խանութը ներկայացնում է վարպետների համար նախատեսված գործիքների line տեսականի եւ ավտոմեքենայի մետաղը վերանորոգելու համար ամեն ինչ։ Այստեղ են վաճառվում անգլիական հարահայտ Devilbiz ֆիրմայի ավտոմեքենա ներկելու սարքերը։ Devilbiz, բարձր որակ անփոխարինելի գործիք։ Armenian Car Colors, Հասե Շահումյան 4-րդ փողոց առաջին շենք։ Հեռախոս 091 54 33 03։ Խանութի տեսականուն ծանոթացեք կայքերի միջոցով։ Turbo Drive. Turbo Drive.